Պարոն Քոչարյան, ես մի ճշտող հարց ունեմ։ Քանի որ մեր հարևանների Թուրքիայի եւ Ադրբեջանի թեթև ձեռքով տարածաշրջանը դարձել է ահաբեկչության ворջ, կային խոսակցություններ, որ նախատեսվելու է ահաբեկչական ալյանս ստեղծել տարածաշրջանի երկրների հետ։ Այդ քննարկումներից որևէ նոր տեղեկություն կա, ինչ ընթացքում են, ինչ փուլում են կամ տարածաշրջանի երկրները, հատկապես մեր գործընկերները, Ռուսաստանը եւ Իրանը եւ նաեւ Վրաստանը որևէ արձագանք տվել են այս առումով թե ոչ։ Անկեղծ ասած, քանի որ դեմ կուրացիայի ոլորտը չի, ես ձեզ չեմ կարող ամբողջական պատասխանել, մի բան կարող եմ նշել, այդ էսեք ահաբեկիչ հասկացությունը կազմակերպություն կա, որ ընդունում են, որ բանը ահաբեկչական կազմակերպությունն է, կարող է ՄԱԿԴ-ը ընդունի, բայց բոլորը չի որ ընդունում, որովհետև կան պետություններ, որ այլ ձևի են համարում, կան կազմակերպություններ, որոնք մի մասը համարում ահաբեկչական, մյուս մասը ոչ, նայեք ինչ է կատարվում Սիրիայում, այն ահաբեկչական կազմակերպությունները, որոնց սատարում է Թուրքիան, ինքը իրանց համարում է ոչ թե ահաբեկիչ, այլ հակառակը, իրանք պայքարում են ավտորիտար ռեժիմի դեմ, այսինքն ստեղ մենք ունենք խնդիր ահաբեկչական կազմակերպություն ահաբեկիչ հասկացության հետ, և ստեղ ես ձեզ մի ընդհանուր դատողություն կանեմ, որը առնչվում է այսօրվա իրավիճակին, եթե դուք խորքային նայեք վերջի ժամանակահատվածում պատմության, բոլոր իրադարձությունները դրանց հիմքում ըստիս խորքային հիմքը մեկն է, դա ինքնաբավ քաղաքակրթությունների դեմ հակաքաղաքակրթական ուժերի պայքարը, սա է պատմության հիմքում, հայոց ցեղասպանությունը հենց այդ նույնն է, այն ինչ որ կատարվում է մերձավոր Արևելքում այդ նույնն է, այսինքն քաղաքակրթությունների օրհան բանում մերձավոր Արևելքում ոչնչացնում են հենց այդ քաղաքակրթությունները, և այս մյուս դաշտում կարևոր չի դրա անունը պետություն է, դրա անունը կազմակերպություն է, ցանց է դա, միևնույն է, մենք դա հստակ տեսնում ենք, սա է ժամանակին, երբ որ ասենք Տալիբանը ոչնչացնում են բուդայական բանը, արձանները, այսինքն մենք գործ ունենք մի կողմից կայացած ինքնաբավ քաղաքակրթությունների հետ, մյուս կողմից այ հակաքաղաքակրթական ուժերի հետ, որոնց համար նշանակություն չունի արժեքները, դո նույն մահմեդականների դեմ նենց վայրագություններ են անում, նույն իսլամիստները, այսինքն տեսակից մենք, ինձ թվում է, մենք պետք է այն ինչ որ դուք ասում եք, մենք պետք է ավելի խորքային նայենք, որովհետև այսօր Հայաստանը, Արցախը հենց առաջի ճակատում ցույց է տալի դա, ստեղ մենք պետք է այ գնանք այդ ճանապարհով, այդ տեսակետից տեսեք մեր բոլոր մոտիկ և հեռավոր դաշնակիցները կայացած քաղաքակրթություններ են, Իրանը կայացած քաղաքակրթություն է, Եվրոպան քաղաքակրթորեն կայացած է, ինքնաբավ է, Վրաստանը քաղաքակրթորեն կայացած է, ի տարբերություն Թուրքիայի և Ադրբեջանի, Ռուսաստանը քաղաքակրթորեն կայացած է, ես մի հատ շատ պարզ չափանիշ բերեմ, որն է այն ամենա, գիտեք ինչ, լակմուսային թղթի պես մի հատ պարզ չափանիշը, կայացած է այդ ազգը, այդ ժողովուրդը որպես քաղաքակրթություն թե ոչ, գիտեք որն է, այն կայացած են այն ժողովուրդները որպես քաղաքակրթություն, որոնք որևէ հավակնություն չունեն այլ ժողովրդի հոգևոր մշակութային արժեքների նկատմամբ, ինչու, որովհետև իրենք այնքան ունեն, որ Աստված իրենց է պահպանեն, զարգացնեն, քարոզեն, նրանք ովքեր դեռ կայացած չեն, իրենց են վերագրում ուրիշի մշակութային արժեքները, հոգևոր արժեքները, այս չափանիշով եթե նայենք, մենք շատ լավ կտեսնենք, որ ցավոք սրտի այսօր շատ պետություններ, ում հետ մենք համագործակցում ենք, միմյանց հետ գտնվում են այսպիսի բախումների մեջ, բայց մյուս կողմից դրանք քաղաքակրթություններ են, ու քիչ երկար խոսեցի կներեք, արձագանքում եք դեկինսոնս, այո շատ կարճ, պարզապես հարցը վերաբերում էր նրան, դուք ասում եք, որ մենք պետք է դեռ հասկանանք ահաբեկիչների եզրույթը,
տանք դրա մեկնաբանությունը, բայց կոնկրետ այն երկրների հետ, որոնց հետ մենք կարող ենք ստեղծել այդ ալյանսը, այդ երկրները արդեն իսկ հայտարարություններով հանդես են եկել եւ հաստատել են, որ այն տարերին, որոնց Թուրքիան տեղափոխում է Լեռնային Ղարաբաղ, դրանք ահաբեկիչներ են եւ կոնկրետ նաեւ տրվել են այդ ահաբեկիչների խմբավորումները, որոնք միջազգային հանրության կողմից ճանաչված են որպես ահաբեկչական խմբավորումներ։ Այսինքն այստեղ իդենտիֆիկացնելու քննիրը կարծում եմ երկրորդական է։ Շնորհակալություն, այլ հարցեր արգելի գործընկերներ։ Չկան